Փախուստի են դիմել կամանդինները, այս զինվորների մահվան անմիջական պատասխանատուն Օնիկ Գասպարյանն և Կոմիտաս Մուրադյանն են, Մարինա Պողոսյանը փաստեր է ներկայացնում։ Փաստաբան Մարինա Պողոսյանը հարցազրույցի ժամանակ բացահայտում է ողջ ճշմարտությունը, թե ինչպես է հրամանատարական կազմը միայնակ թողել զինվորներին և փախել մարտի դաշտից։ Մարինա Պողոսյանը ցույց տվեց այն 6 զինծառայողների լուսանկարները, որոնք ընդհանրապես մի քանի ամսվա ծառայողներ էին, սակայն դիմակայելով պատերազմին ու պատերազմի ավարտից հետո նրանք ընկնում են թուրքերի ձեռքը և խոշտանգվում նրանց կողմից։ Իրավապաշտպանը կարծում է, որ այդ զինծառայողների մահվան պատասխանատվությունն ընկնում է հենց Օնիկ Գասպարյանի և Կոմիտաս Մուրադյանի վրա։ Օնիկ Գասպարյանի լիազորությունները կատարում է Վաղարշակ Հարությունյանը, Անդրանիկ Քոչարյան։ Մենք սպարապետ Վազգեն Սարգսյանի շիրիմին գնում ենք միշտ և շարունակելու ենք գնալ։ Սպարապետի թողած ժառանգությունը միայն նյութականը չէ, հոգևոր մեծ ժառանգություն է թողել զինված ուժերի համար։ Ֆակտոր TV-ի հետ զրույցում այս մասին ասաց ՀՀ ԱԺ պաշտպանության և անվտանգության հարցերի մշակման հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, անդրադառնալով դիտարկմանը, որ մեղադրանքներ կան ընդդիմության կողմից, թե ինչ խղճով են գնում սպարապետի շիրիմին, երբ կորցրել են նրա ազատագրված Արցախը, ինչու Ռոբերտ Քոչարյանը երբեմն ոտք չի դրել Եռաբլուր Վազգեն Սարգսյանի ծննդյան օրը, հարց չի առաջանում, ինչ մեղքի զգացում ունի, այսօր Սերժ Սարգսյանի ուղարկած ծաղկեպսակը տեսա, բայց նա էլ շատ դեպքերում 5 տարին մեկ կարող է գնալ, բայց Քոչարյանին ոչ մեկը չի տեսնի Եռաբլուրում, Վազգեն Սարգսյանի շիրիմի մոտ, հայտարարեց Անդրանիկ Քոչարյանը։ Նա նաև հայտարարեց, որ այդ պահին պաշտպանության նախարար Վաղարշակ Հարությունյանը զուգահեռաբար իրականացնում է նաև ԳՇՊ-ի Օնիկ Գասպարյանի լիազորությունները։ Վաղարշակ Հարությունյանն այսօր բացի պաշտպանության նախարարի պարտականություններից իրականացնում է նաև գլխավոր շտաբի պետի պարտականությունները։ Օնիկ Գասպարյանն այլևս իրավունքի ուժով չպետք է լինի ԳՇՊ-ի։ Հարցին ուր են ապացույցները, որ Սերժ Սարգսյանի դրդմամբ է ԳՇՊ-ի Օնիկ Գասպարյանը նման հայտարարություն տարածել, Անդրանիկ Քոչարյանը պատասխանեց. Ապացույցը Ռոբերտ Քոչարյանի երեկվա հարցազրույցն էր, ապացույցը Վազգեն Մանուկյանի հնչեցրած կոչն էր։ Ասում են, մենք չենք կարողանում բանակ, արի գրավի տուր մեզ։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրառում է կատարել. Լիքը ծանոթներ ունեմ, որ Նիկոլ Փաշինյանի կառավարության անունը լսել չէին ցանկանում, բայց ես Բաղրամյան պողոտան տեսնելով դարձան Նիկոլի ֆանատ։ Հիմա ուր նստում Նիկոլի մասին են խոսում ու ասում են. «Արա հլեն Բաղրամյան փողոցի Զիբիլանոցը նայեք»։ Պատկերացնում եք, որ Փաշինյան Նիկոլը իշխանությունը թողնի, ապա ինչ տեսակի անճորնի դեմքեր են ի հայտ գալու եւ այս երկիրը աղբակույտի վերածելու եւ շան հոտ գցելու։ Հետ գրություն. Բաղրամյան փողոցի 17+ պարագլուխ թալանչիներ, իրոք կեցեք դուք որեթ 50-100 դրամագլուխ մունդրիկներին մի փոր պիցայով կարողանում եք հավաքել և պահել Բաղրամյան փողոցում, բայց ձեր համար երկու ցավալի բան ասեմ, մեկը, որ ամբողջ Երևան քաղաքի վարորդները օրը 24 ժամ ձեր մայրիկներին են հիշում, իսկ երկրորդն էլ, որ դուք ձեր այդ աղբակույտով խայտառակ պրոցեսին եք արժանանում և մարդիկ ձեր աղբը տեսնելով Նիկոլ Փաշինյանի կառավարությանը փառք են տալիս, որ եկան և ես ազգին ձեզանից մաքրին։ Ժողովուրդ ջան, լուրջ եմ ասում, ես ուրախ եմ, որ Բաղրամյան փողոցում են հավաքվել երկրի կարկառուն դեմքերը և ապագա կալանավորները, քանզի ժողովուրդն ամեն օր պետք է տեսնի և երբեք անցյալը չմոռանա։ Բնականաբար հետևել եք այն ակտիվ քննարկմանը, որը տեղի ունեցավ մասնարարպես ՊԴԽ նախագահի Ռուբեն Վարդազյանի հետ հարց ու պատասխանի, հետո նաև ելույթների ժամանակ։ Ես ուղղակի կարճ, դուք բնականաբար մեր ելույթները նաև խմբի ակցիան դիրքորոշման մասին արդեն ելույթներ եղել են և վստահ եմ նաև հարցեր կլինեն, բայց կարճ նորից նշեմ, որ փաստացի Ռուբեն Վարդազարյանը իր ակնհայտ քաղաքական հայտարարությամբ և մարտակոչով, ինչպես որ արդարացիորեն նշվում է, ներխուժել է քաղաքական գործընթացների դաշտ, փաստացի փորձ է արել որոշ դեպքերում նաև կարծիք կա, որ ապահովել է այսպես ասած իրավական տանիք մի շարք հարցերի վճիռների վերաբերյալ կանխորոշելով այդ վճիռների արդյունքները, և փաստացի Ռուբեն Վարդազարյանը լինելով բարձրագույն դատական խորհրդի նախագահ և պատասխանատու լինելով իր մասով դատական համակարգի անաչառության համար, դարձել է նույն դատական համակարգի անաչառության ամենամեծ կասկածը, և դրան գումարվել է նաև երեկ լսեցիք տիկին Մակունցի խոսքի վերջում հնչած այն այսպես աբսուրդային իրողությունը, որ այդ քննարկումներից հետո նաև որոշ քրեական ենթամշակույթի հետ կապ ունեցող անձինք են միջնորդավորված կապվել պատգամավորների հետ պաշտպանության բարձրագույն դատական խորհրդի նախագահի, և ուզում եմ իմ խոսքում նշել, որ այն թեզերը, թե իբրև քննարկումը կենտրոնացել է մեկ անձի վրա, այնինչ խոսքը գնում էր
վճռաբեկ դատանի դատավորների եւ կամ դատական համակարգի մասին, իսկ մենք մեկ անձի շուրջ էին կենտրոնացել, ես ուզում եմ հստակ նշել, որ այդ մի քանի օրերի քննարկումը փաստացի եղել է խորհրդարանի եւ դատական համակարգի ինչ-որ իմաստով երկխոսություն, դա եղել է ներկայացուցչական առաջնային մանդատով օժտված մարմնում մեր քաղաքացիներին հուզող առաջնային հարցերի քննարկում, եւ որ փաստացի այս պարագայում Ռուբեն Վարդազարյանը ոչ թե միայն ներկայացնում է իրեն, այլ ներկայացնում է ամբողջ դատական համակարգին եւ նրա գործունեությունը եւ նրա քայլերը եւ նրա քաղաքականությունը ներխուժելը ուղղակիորեն բացասաբար է ազդել ընդհանուր դատական համակարգի վրա, եւ մենք հույս ունենք, որ դատական համակարգը, դատական համակարգի առողջ ուժերը, առողջ տարերը, ազնիվ եւ պարկեշ դատավորները, որոնք մենք համոզմունք ունենք, որ կան այդպիսի մարդիկ, իրենք եւս հետեւություններ կանեն Ռուբեն Վարդազարյանի գործունեության վերաբերյալ, եւ ի վերջո մենք կարողանանք դատական համակարգը առողջացնել։ Սա իմ խոսքի նախնական հատվածը, պարոն Գրիգորյան, խնդրեմ եթե։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ նաև դատական իշխանության առնչվող մեկ այլ հարցի անդրադառնամ, որը անցած հերթական նիստերի օրակարգում էր եւ քննարկվեց, բայց աննկատ անցավ որոշակիորեն, այդքան շատ չլուսաբանվեց։ Խոսքը վերաբերում է դատավորների թոշակների հարցին։ Մենք ունենք մի իրավիճակ, որում այս պայի դրությամբ կան որոշակի խնդիրներ օրենսդրական, համանդրական դատարանի որոշման պայմանավորված այդ վճարումները իրականացնելու տոկոսաչափի հետ թոշակների, եւ պետաիրավական հանձնաժողովի մի շարք պատգամավորների կողմից նախաձեռնվել է նախագիծ, որը ստացել է դրական եզրակացություն եւ ընդունվել է արդեն առաջին ընթերցման, որին դատական իշխանության շատ ներկայացիչներ սպասում են, միգուցե նաև որոշակի առումով արդարացի է դժգոհությունը ձգձգման հետ կապված այդ նախագծի ընդունման, բայց այս պահին կարևորն այն է, որ արդեն առաջին ընթերցման այդ նախագիծը ընդունվել է, եւ կարծում եմ, որ առաջիկա հերթական նիստերի օրակարգում կներառվի նույնպես, եւ երկրորդ ընթերցման կընդունվի, այդ խնդիրը կլուծվի։ Սա հատկապես նաև կարևոր եմ համարում այն համատեքստում, որ շատ հստակ լինի, որ մենք մեր արձագանքը կոնկրետ, ինչպես պարոն Կոնջերն արդարացիորեն ասեց, քաղաքական հայտարարություններին, որոնց մենք չենք կարող որպես քաղաքական մարմին չարձագանքել, առավել ևս այն ժամանակ, երբ որ քաղաքական հայտարարությունը գալիս է մի սուբյեկտից, որը քաղաքական զսպվածության պարտավորություն ունի, դա ոչ մի կերպ չի անդրադառնում այն խնդիրների լուծման անհրաժեշտության վրա եւ մեր պատրաստակամության վրա այդ խնդիրները լուծելու, որոնք վերաբերում են դատական իշխանությանը։ Շնորհակալություն։ Խնդրեմ Շողի Գալստյան։ Առաջին հարցը կապված է այստեղ ձեր հայտարարությունների հետ, բարձրագույն դատական խորհրդի նախագահի եւ այդ ամենի շուրջ զարգացումների, որոնք եղան շաբաթվա ընթացքում։ Քիչ առաջ Լուսավոր Հայաստանից պարոն Մարուկյանը այստեղ հայտարարեց, որ նախ այդ հայտարարության հետ կապված թե բառապաշարը, թե մնացած շեշտադրումները եկել են նրանից, որ կոպիտ ասած իշխանությունը հնձում է այն, ինչ ցանել է, հիշեցրեց վարչապետի հայտարարությունը այդ մասով, եւ մյուսը, դուք ընդհանուր առմամբ այդ հայտարարությունը գնահատում եք քաղաքական, բացի դա կասկածներ ունեք, որ ինքը ուղիղ ինչ-որ տարբերակներով դատավորների վրա ազդեցություն է ունեցել, թե միայն հայտարարությամբ, այսինքն ի՞նչն է ի վերջո խնդիրը, այդ հայտարարությունն է հիմք հանդիսացել դատավորների համար, թե դուք նաև կարծում եք, որ բարձրագույն դատական խորհրդի նախագահը այլ լծակներ է օգտագործել, սա դրա հետ կապված, եւ մի հարց էլ արտահերտ ընտրությունների հետ կապված, այս պահին ընթանում են հանդիպումներ քաղաքական ուժերի հետ, Լուսավոր Հայաստանի հետ հանդիպումը արդեն եղավ, կարծես թե շարունակվելու է, թեև դեռ համաձայնության մասին խոսք չկա, Բարգավաճ Հայաստանը չի հստակեցնում, բայց գուցե լինի, չգիտեմ, հանդիպում, իշխանությունը ինչ որոշում կկայացնի, եթե օրինակ ընդդիմադիր խմբակցությունները կրկին համաձայնության չգան ձեզ հետ ընտրություն անցկացնելու օրակարգի շուրջ, այսինքն դուք այդ դեպքում նորից կհայտարարեք, որ եթե ընդդիմությունը համաձայն չէ արտահերթի, ապա իշխանությունը առանց գոնե խորհրդարանական ֆրակցիաների համաձայնության արտահերթ ընտրությունների չի գնա, առանց նրանց հետ համաձայնության։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է ձեր առաջին հարցին, ես ճիշտ ասած լսում էի պարոն Մարուկյանի դիրքորոշումները, որը ինքը արտահայտեց։
տեսեք, նախ ի սկզբանե այդ հայտարարությունը ես իմ ելույթում էլ ասացի, ես միտում եմ տեսնում, որ կոնկրետ պարոն վարչապետի այոնը արել է նման հայտարարություն եւ նման դիրքորոշում արտահայտել է, բայց ամբողջությամբ իր դիրքորոշումը, այսինքն այդ հատվածը կտրվել է, որտեղ այնտեղ կար համատեղ տեքստ, որովհետեւ նա բազմիցս նաեւ նշել է, որ դա չի բացառում, որ մենք գիտենք եւ հավատացած ենք, որ դատական իշխանությունում կամ բազմաթիվ ազնիվ դատավորներ, բայց վստահ եմ բոլորիս համար հասկանալի պատճառներով պարտադիր ուշադրությունը սևեռվում է այն մի հատվածի վրա։ Երկրորդը, պարոն Մարուկյանը մի այսպիսի բան ասեց, ասեց, թե դուք հայտարարում եք, ես կհասկանայի, որ Վարդազարյանին քննադատեիք, եթե վարչապետը դա ասած չլիներ։ Իմ համար իրականում հետաքրքրական է, թե ինչու պարոն Մարուկյանը, որ բազմամյա քաղաքական գործիչ է, վստահ եմ շատ լավ է պատկերացնում պաշտոնների տարբերությունը, չի տեսնում այս դեպքում տարբերություն վարչապետի, որը քաղաքական ինստիտուտ է եւ պետք է քաղաքական խոսք հնչեցնի իր արտահայտության միջև, եւ բարձագույն դատական խորհրդի նախագահի խոսքի միջև, որին արգելված է առհասարակ քաղաքական որևիցե դիրքորոշման արտահայտումը։ Այսինքն, տարբերություն կա, այո, շատ հստակ է, եւ դա իմ կարծիքը չի, որ այդ տարբերությունը կա, դա հստակ նախատեսված է օրենսդրությամբ։ Երկրորդը, անգամ եթե այդ արտահայտությունը վիրավորական է ընդունվել եւ համատեքստից կտրենք, եթե անգամ վարչապետը նման բան է ասել, բացարձակապես պարտադիր չի, որպեսզի բարձագույն դատական խորհրդի նախագահը այդ խոսքերը կրկնի եւ դրանով լեգիտիմացնի այդ կատեգորիան, ինչի մասին նաև տեխնացուներից մեկը 3 իր եզրափակիչ ելույթում շատ դիպուկ նկատեց։ Եվ այդ հայտարարության խնդրահարույց լինելու ես մեկ այլ շերտի եմ ուզում անդրադառնալ, որի մասին 3 իմ գործընկեր Մխիթար Հայրապետյանը խոսեց, որ առհասարակ այդ հայտարարությունը ոչ միայն խնդրահարույցային տեսանկյունից, որ քաղաքական զսպվածության արգելքն է խախտում, եւ ես վստահ եմ, որ պարոն Վարդազարյանը պետք է հասկանար, որ երբ որ ինքը կոնկրետ այդ արտահայտությունը օգտագործվում է, դա քաղաքական հայտարարություն է կամ առնվազն այդպես ընկալվելու է, եւ անհասկանալի է, որ քաղաքական գործիչներին փորձում են համոզել, որ մենք չենք ճանաչում, չենք հասկանում, որ տեքստն է քաղաքական, որը չէ, դա մեր ամենօրյա աշխատանքն է, մենք շատ լավ գիտենք քաղաքական տեքստը ինչ տեսք ունի եւ այլն, բայց այդտեղ կա մեկ այլ խնդրահարույց շերտ, այսինքն եթե այդ հայտարարությունը չարվեր, ինչ է, դատավորները չգիտեն, որ իրենք պետք է ղեկավարվեն եւ ոչ միայն նոյեմբերի 15-ին, այլ առհասարակ իրենց գործունեությունում բացառապես համադրությամբ եւ օրենքներով։ Դա գիտեք ոնց որ ամեն անգամ ազգային ժողովի նախագահը, խմբակցության ղեկավարը կամ մեկ այլ պատգամավոր, ասենք ամեն քվեարկությունից առաջ կամ կոնկրետ քվեարկությունից առաջ վարման կարգի վերաբերյալ ելույթ ունենա եւ ասի, հարգելի պատգամավորներ, ձեզ հիշեցնում ենք, որ դուք հիմա օրենք եք քվեարկելու եւ պետք է ղեկավարվեք ձեր խղճով եւ համոզմունքներով։